Արդեն անցյալ եւ նախանցյալ կիրագրերը մենք խոսեցինք ապաշխարության մասին եւ այսօր ես ուզում եմ մի թեմա ներկայացնել ձեզ, որ երի ապաշխարության հետ է կապված, ու մենք բոլորս լավ գիտենք, որ եթե մարդ ինչ-որ մի գործ կամ մի արարք է անում, դա ամեն առանց գործողությունից հետո ունի իր արդյունքը։ Եվ ինչպես բոլոր գործերն ու արարքները, այնպես էլ ապաշխարությունը պետք է ունենա մարդու կյանքի մեջ իր արդյունքը, որը մենք ամեն մեկս պետք է բացահայտորեն ցույց տա։ Եվ դրա համար ես ուզում եմ ուղղակի հիշեցնել, որ մենք մեր կյանքի մեջ ունենում ենք երկու տեսակի ապաշխարություն, առաջինը, որը վերում է դեպի փրկություն, և երկրորդը, որը մեր փրկությունը պահպանելու համար է, և սա պետք է ամեն մարդու կյանքի մեջ լինի, ու ապաշխարության չեմ ուզում, էլի կարկավեր ինչ-որ ասեցինք անցյալ եւ նախանցյալ կիրառվի օրերը, ուղղակի ուզում եմ հիշեցնել մի հատ կարևոր բան։ Ամեն ապաշխարության դեպքում մի կարևոր բան է պետք, որը ամեն մարդ պետք է ունենա, որի բացակայության դեպքում ապաշխարությունը ոչ մի օգուտ չի բերում մարդու, դա խոնարհություն։ Եթե մարդը ապաշխարելու ժամանակ, թե առաջի, թե հետագա ապաշխարությունների ժամանակ խոնարհություն չունի, ոչ մի անգամ այդ ապաշխարությունը Աստվածանից ընդունելու չի եղել։ Ու դրա համար շատ անգամ, երբ որ ապաշխարություններ է լինում, այդ ապաշխարությունից հետո արդյունք չկա։ Արդյունք չկա, ու շատ անգամ զարմանում են, որ մարդը ապաշխարում է, ինչպես կարող է արդյունք չլինել։ Արդյունք չլինելու պատճառը ապաշխարության ժամանակ չխոնարհված սիրտն է, չկոտրված սիրտը, որը շատ անգամ ցավոր սրտին լինել է մարդկանց մեջ։ Մենք ամեն մեկս պետք է քննենք մեր կյանքը ու տեսնենք, երբ որ մենք ապաշխարում ենք, ճիշտ մենք կոտրված սիրտ ունենք, ճիշտ մենք խոնարհված վիճակ ունենք, թե ուղղակի դա անում ենք, որովհետև դա պետք է անենք։ Ցավոք սրտին սովորությունը միշտ մարդուն հնարավորություն է տալիս, որպեսզի էժանացնի այս կամ այն գործողությունը, ու մենք այսօր առողջը մինչև ժողովը սկսել դրաների հետ հավաքված, այսպեսի մի քննարկեց բան քննարկեցինք, որ շատ անգամ եկեղեցի գալն է սովորությունը։ Եկեղեցի գալը, որ մարդը գալիս է եկեղեցի, ու նա շատ անգամ վկայում է, որ առանց եկեղեցու չի կարող, բայց իբր նաև ես նրա հոգևոր կյանքին ոչ մի փոփոխություն չկա, այս ակ չկա հոգևոր, ինքը կարող է շատ ապագով եկեղեցի գա, ինքը կարող է մինչև անգամ հիվանդ վիճակում էլ գա եկեղեցի, որովհետև առանց եկեղեցի չի կարող, ու եկեղեցին ցավոք սրտին մարդու համար դառնում է մի տեսակ սովորություն, որը մենք գիտենք, որ շատ անգամ ուրիշ բաների համար էլ մարդը սովորության մեջ է ընկնում, ու այս կամ այն բան, առանց այս կամ այն բանի չի կարող։ Մենք այսօր պետք է խոսանք մի կարևոր թեմայի մասին, որը ապաշխարության արժանի պատուգներն է կոչվում։ Մենք անցյալ անգամ հիշեցինք մի փոքր, բայց այսօր մենք այսօր առանձնապես կանգնել այդ թեմային, որպեսզի ամեն մեկս կարողանան գիտենանք։ Ըստ եթե ասեմ, իհարկե ապաշխարել կարող է բոլորն էլ ապաշխարել են, բայց նրանք, ովքեր արդեն ապաշխարության որոշ պատուգները ցույց են տվել, այսինքն մկրտվել են, դա արդեն պատուգներից մեկն է, բոլորս պետք է քննենք մեր անձը, մեր կյանքի մեջ այդ ապաշխարությունը ունի արդյոք իր պատուգները, թե չէ։ Ես համատեղյալ լինելով ու ապաշխարելով ես ունեմ այդ պատուգները, թե չէ։ Գիտեք, հարցը ոչ թե մեկ պատուգի մասին, որ մկրտություն է կոչվում, այլ բոլոր մյուս պատուգների մասին, որի մասին մենք այսօր պետք է խոսանք, ու ես խնդրում եմ ամեն մեկս մտածենք դրա մասին, դեռ ուշադրություն լսենք, հետո մտածենք, որովհետև երբ որ հովանես մկրտիչը մկրտում է մարդկանց, ու գլուխը թեքեց ու տեսավ այնտեղ հոգևոր առաջնորդներին, որոնք որ եկել էին իր մկրտությանը, ռեակցիան Հովանես մկրտիչի մի փոքր ուրիշ է։ Գիտեք, մարդիկ պատկերացրեք, գալիս են, նա ուրախ է, գալիս են, մեկը եկավ մկրտվեց, երկրորդը եկավ մկրտվեց, երրորդը, շարքը կանգնած է, մեկ շարք, ու մարդիկ գալիս են, մկրտում են, ես համոզված եմ, որ Հովանես մկրտիչի մեջը ցնծություն կա, որովհետև ճիշտ մարդիկ գիտակցել են ու գալիս են մկրտվելու, ու երբ որ նա տեսավ այդ մարդկանց, նրա ռեակցիան միանգամից փոխվեց, նա այն ուրախությունը չուներ։ Գիտեք ինչի համար, լսեք, ուշադիր ինչի ասում Մատթեոսի ավետարանի 3-րդ գլխի 7-րդ համարից սկսած, Մատթեոսի 3-րդ գլխի
7 стиха мы начинаем. Ебето на бесаво фарисицинерице в садокицине чадере галисе ин макатуцяна, асец нарац. Ижи заварнер, ов цуистовецес пахчен айн гару баркуцюнице, арт, апашхануцян аржани патуларек. Եվ մի կարծեք ասել ձեզ միջոնը, մենք այլ ենք Աբրահամին, ուրեմն ասում եմ ձեզ, թե Աստված կարող է այս քարերից որդիներ հարուցանել Աբրահամի համար. Ապաշխարության արժանի պատողներ, շատ կարևոր է, գիտեք, որովհետև նորից եմ ասում, երբ որ մարդը ապաշխարում է, հայկական խոսքը ապաշխարություն նշանակում է մարդը աշխարհից երեսը թեքում է դեպի ինչ-որ միտեր. Հասկանալի է, եթե մենք աշխարհից թեքում ենք ինչ-որ միտեր, այդ ինչ-որ միտերը դեպի Աստված է։ Դուք մարդը դառնում է դեպի Աստված և սկսում է մի նոր կյանք, որտեղ որ մեկ ուրիշ պտուղներ է ցույց տալիս։ Մենք գիտենք, որ աշխարհային պտուղները, որոնք գրված է Աստծո խոսքի մեջ, ասում է, ինչ որ ցանես, այն էլ կհանձես, ու այնտեղ այսպեսի խոսքեր է ասում, ասում է, մարմնից չէ մեջ ցանողը, ապականություն է հանձում և հոգում է ցանողը հավիտենական կյանք Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Այս ցանելու պրոցեսը ճիշտ ապաշխարությունից է գալի։ Եթե իմ կյանքի մեջ ճիշտ ապաշխարություն չի եղել, ինչքան եմ ուզում ես հոգևոր ձևանամ, ինչքան եմ ուզում ես եկեղեցու անդամության մեջ տարիների ընթացքում հասկացնեմ, իմ ապաշխարությունը ինձ ոչինչ չի բերի։ Կարող է մարդիկ կար, որոնք որ պարծում են իրենց, պարծենում են իրենց տարիների համար։ Այս 20 տարվա հավատացյալ եմ, ես 30 տարվա, ես 40 ոմանք, 50 և ավել տարվա հավատացյալներ, բայց ամեն ձեկը պետք է քանանի իր կյանքը, որովհետև եթե սկիզբը ճիշտ չէ, շարունակությունը սխալ կերը, եթե սկիզբը ճիշտ չէ, վերջը վատ կերը, ամեն ինչ սկզբից է սկսում և վերջանում է այնպես ինչպես որ սկսել է, որ երբ որ մենք մեր սկիզբը չունենք, գիտեք, Աստված ինչքան մեզ ողորմություն ունի մեր հանդեպ, որ միջև անգամ, եթե մենք կարող ենք այդ սկիզբը ճիշտ չանենք, հետագա կյանքի մեջ Աստված կարող է մեզ դրստել, ու ես դրա վկայությունը ես ինքս եմ, որ տարիների ընթացքում ապաշխարանությունը կտրելուց հետո մի քանի տարի ես չեմ ապրել ճիշտ հոգևոր կյանքով, ու դա ինձ հնարավորություն է տվել այսօր մտածելու, որ Աստված միջև անգամ, երբ որ մարդը սկսում է սխալ, այն ժամանակ է կարող է դրսնել, եթե մարդը սթափվի ու ասի, ես ինչ եմ անում, ես ուր եմ գնում, ու դրա համար, երբ որ մենք խոսում ենք ամենակարևոր գաղափարի մասին, մի հասարակ բան կա, որ երբ որ մենք խոսում ենք ապաշխարության արդար պտուղների մասին, այնտեղ հայկական թարգմանության մեջ չի գրված այնպես, ինչպես որ ռուսականի մեջ, ռուսականում ավելի պարզ է գրված, որ պետք է գիտենանք, որ եթե հոգևոր կյանքի մեջ մենք ինչ-որ քայլ ենք կատարում, և հետո էլի մի քայլ ու երրորդ քայլ, եթե մեր կյանքի մեջ մենք չունենք համագործակցություն Աստծո հետ, մեր բոլոր գործողությունները սխալ կեն։ Դրա համար ես ուզում եմ ռուսական թարգմանությունը կարդալ, որպեսզի մի քանի բացատրություն տալ, ու կարելի է հասկանալ, թե ինչքան կարևոր է այդ գործողությունը։ Ռուսերեն այսպես է գրված. Սատվարիցե դաստոյնի պուլ պակայանի։ Սատվարիցե դաստոյնի պուլ պակայանի։ Այդ սո տվարիցե երկու մասից բաժանած, ոգերը ռուսերեն լավ իրար, ես կարծում եմ, որ կարդել կհասկանալ, սո տվարից է երկու բարից բաղկացած կգաղափար է, տվարից առարել դու գիտեք, չէ, որ մարդը չի կարող, դրա համար Հովհաննես Առաքյալը չասեց, տվարից է դաստոյնի պլատ պակայանի, ասում է սո տվարից է, դուրես, երբ որ մենք ուզում ենք ինչ-որ մի բան ցույց տալ, մենք չենք կարող այդ բանը ճիշտ ցույց տալ, եթե մեզ համագործակցության մեջ չհրավիրենք ամենակարող Աստծուն, որը առարիչ է ամբողջ աշխարհի և ամբողջ տիեզերքի։ Դուրես, եթե մենք այս, ոնց որ ասում են, առաջին չհրավիրենք մեր կյանքի մեջ ու չդառնանք դրա այդ համագործակցող, մեր ապաշխարությունը ոչ մի անգամ ճիշտ չի եղել, որտեղ սո բառը նշանակում է նրա այդ միասին, դուրես համագործակցության հարցի մեջ։ Ու երբ որ մենք ուզում ենք ինչ-որ մի հատ բաներ ցույց տալ մեր կյանքի մեջ, որ ապաշխարության արժանի պտուղ է, թե ինքը ապաշխարությունը,
թե ապաշխարությունից հետո կատարած գործողությունները ամեն ինչ պետք է Աստծո հետ համագործակցության մեջ լինեն։ Եթե չկա այդ բանը, ոչ մի անգամ մեր մոտ չի ստացվի ոչ մի գործողություններ։ Դրա համար դիպոր մենք խոսում ենք ապաշխարության արժանի պտուղների համար առաջի քայլը, որ ապաշխարությունից հետո մարդը կատարում է, դա մակարդությունն է։ Գիտեք, ցավոք սրտին ես կարող եմ ասեմ, որ այս մակարդության երկու ծայրահեղություն կա, որ մարդկանց կյանքի մեջ լինում է, և այդ երկու ծայրահեղության դեպքում էլ մենք պետք է փախչենք այդ վիճակիցը, որտեղ կան մարդիկ, ովքեր մակարդությունը իր արժանիները չեն ցույց տալիս, ոչ նրա վրա ավելի ուշադրություն չեն դարձնում, գլխավորը ապաշխարել է, մնացածը կա, չկա, դին մեկա, եթե դուք եք տեղի, լավ, եթե չեն լինի, դա մեծ պրոբլեմ չի, ու շատ անգամ մարդիկ մկրտության վրա շատ ուշադրություն չեն դարձնում։ Ուշադիր ասեցեք, ինչ է ասում Աստված, երբ որ ուղարկում է իր աշակերտներին, մենք մեզ համար շատ հայտնի խոսք կա, համար կա, որ մենք շուշուտ դա կրկնում ենք Մարկոսի 16-րդ գլուխ 15 համար, այսպես է ասում, գնացեք և ամբողջ աշխարհում ավետարանք հարուցեք, ամեն Արարածին, Մարկա 16:15, գնացեք և ամբողջ աշխարհում ավետարանք հարուցեք, ամեն Արարածին, ով որ հավատա, նա կփրկվի, տեսա՞ք ո՞վ, չէ, ով որ հավատա և մկրտվի, նա կփրկվի։ Այս Աստված ակցենտը դնում է, ինչի համար, որովհետև երբ որ մարդը ապաշխարում է, ուշադիր լսեցեք այս խոսքը, երբ որ մարդը ապաշխարում է, նրա մեջ առաջանում է, ճիշտ ապաշխարության դեպքում առաջանում է Աստծո կամքը կատարելու հապաղը։ Միայն ճիշտ ապաշխարության դեպքում Աստծո կամքը կատարելու հապաղը։ Եվ առաջին կամքը, որ Աստված դրել է բարի համար հավատքից հետո, սա մկրտություն է։ Մենք այսօր միայն մկրտության մասին չեն ասում, մենք ուրս է հիշեցնում են ես մկրտության մասին, որովհետև ես ինձ եմ ասում, մկրտությունը չի կարելի ոչ էժանացնել, ոչ առանձնահատուկ դրել, ոմանք ասում են, որ դա այնքան կարևոր չի, մյուսները այնքան ուժեղ նշանակություն են տալի, որ կարծես թե միայն մկրտությունով է մարդիկ պրկվում, սիրելի քույր եղբայր, սիրելի բարեկամ, եթե դու միայն ապաշխարությունից հետո միայն մկրտությունն ես ցույց տալի որպես պտուղ, դու ապաշխարության արժանի պատուղ չունես, միայն մկրտությունը, այ ապաշխարեցի, մկրտվեցի և վերջ, ես արդեն փրկված եմ ու հիմի կարող եմ ապրել իմ կյանքով, միևնույնը վերջ ու վերջ ես պետք է ավետարանական կյանք ժառանգել, չէ՞ որ կրված է, ով որ հավատա և մկրտվի, նա կփրկվի, բայց իրականում նորից եմ ասում, երբ որ մի համարն ենք մենք ուշադրություն դարձնում, Աստվածաշունչը միայն Մարկոսի 16:15-ով չի սահմանափակվում, տասնյակ հազարավոր համարներ կա, որտեղ որ մեզ ևս մի բան է ասում, որ մենք պետք է երկիչ առաջ էլ կարդացինք ապաշխարության արժանի պտուղներ, պտուղ չէ, պտուղներ անել սատվարից, անել որպեսի ամեն մեկս կարողանակ մեր կյանքի մեջ ունենալ ճիշտ վիճակ։ Ես ուզում եմ ուղղակի այսօր, գիտեք ինչ ենք, այսօր հարց ու պատասխանի ժամը ունենք, ու ես կուզեի, որպեսի իր այդ միասին մեր կյանքի մասին քննարկենք, քանի որ էլ եմ ասում, մեծամասնությունը այստեղ ապաշխարած ու մկրտված է, մենք ունենք հնարավորություն քննելու մեր կյանքը, ինչքանով է մեր ապաշխարությունը բերել արժանի պտուղներ, ուշավորապում է բերել արժանի պտուղներ, սա շատ կարևոր է, ու ես մի քանի կետեր եմ այստեղ գրել, որպեսի մենք ուսումնասիրենք այդ կետերը, ու վերջի կետը, ես հինգատ կետը ներկայացնում այստեղ, վերջի կետը մի քիչ ավելի երկար կհանգնենք, ու եթե հնարավոր է ժողովից հետո է, երբ որ հարց ու պատասխանի ժամանակ կերում, իր այդ միասին կքննարկենք, առաջինը, երբ որ մարդը ապաշխարելով ճիշտ չի ապաշխարում, ինչ է կատարում մարդու կյանքի մեջ, ճիշտ չապաշխարած, ինչև անգամ եթե մարդը մկրտվում է, ինչ է կատարում մարդու կյանքի մեջ, մարդու կյանքի մեջ բացակայում է չծառայելու, տոյս ներկայա չծառայելու միջակը, մարդը ապաշխարելով ու մկրտվելով չունի իր մեջ փափակ ծառայելու, հարց, մենք ինչ վիճակի մեջ ենք գտնվում այսօր, այստեղ մտնվող մարդը, ունենք այդ փափակը թե չէ, քանի որ կամ թե չէ մենք ուրիշ ծառայելություն, որը նույնպես մարդու կյանքի մեջ արկա է, դա հենց երբ որ մարդը ուզում է ծառայել, բայց այնտեղ որտեղ ինքն է ուզում,
Առաջին հայերեն, երբ որ մարդու մեջ չկա ծառայության փապա, սա ինքը իր համով արդեն բացակայում է ապաշխարության արժանի պատուգները, երկրորդ պատուգը, երկրորդ բանը գործողությունը, երբ որ մարդը չի ուզում ենթարկվել ասում, ուզում է այնտեղ ծառայել, որտեղ որ ինքը ուզում։ Տեսեք ինչի ասում առաջին օրենքացուց 12-րդ գլուխ 4-ից 11 համարները։ Ուշադիր լսեցեք, քանի որ եթե ես ինչ-որ մի բան ասեմ, կարող եմ դա սխալվել ու ինչ-որ մի բան անել չասեմ, բայց երբ որ Աստված է ասում, սխալվել չկա։ Ուրեմն պեղը է կարիքին ու դրնաստը է գալվաշ չոտորդուածիստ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 ի
ամենի մեջ ներգործում է, բայց ամեն մեկը մեկին տրված է հոգու հայտնության օգտի համար, որտեղ մեկին հոգուս տրված է իմաստության խոսքը եւ ուրիշի գիտության խոսքը նույն հոգու չափով, մյուսին հավատք նույն հոգու, ուրիշների բժշկություն պարգևներ նույն հոգու, ուրիշների զորությունների ներգործություններ, ուրիշների մակարարություն, ուրիշների հոգիների ընտրություն, ուրիշների այլևայլ լեզուներ, ուրիշների լեզուների թարգմանություններ, բայց այս ամենը հենց միևնույն հոգին է ներգործում, ամեն մեկին բաժանելով, ինչպես որ ինքն է ամենը։ Գիտեք ինչ հետաքրքիր բան է, ես կարող եմ պատահել շատ բան ուզեմ, բայց հոգին ինձ համար արդեն պատրաստել է ինչ-որ մի ծառայություն, որի դեպքում, միայն որի դեպքում ես կարող եմ այդ ծառայությունը արդյունավետ անել ու բացահայտել իմ ապաշխարության արժանի մտով։ Ուրիշ դեպքում ուզում եմ, չեմ ուզում, ոչ մի բան չի ստացվում։ Երկրորդ կարևոր բանը, որը մեր կյանքի մեջ մնում է, դա ծառայությունների չգալու փափագը։ Երբ մարդու մեջ գալն ու չգալը ծառայությանը, շատ մեծ պրոբլեմ չկա։ Ես եկա այսօր, եկա ինչա։ Չեկա, ոչինչ չեկա, աշխարհը չկանդրեց։ Ապաշխարության սիրելի քույր եղբայրներ, ապաշխարության արժանի արդյունքը նրանում է կայանում, որ մարդը պետք է, հիշում եք ասացի, մարդու մեջ առաջանում է աստծո կամքը կատարելու գործողություն եւ ծառայությունները գալը սա նույնպես աստծո կամքն է, հիշում եք չէ, ինչ է ասում Եբրայեցու 13-րդ գլուխ 25 համարը, Եվրեական 10-րդ համարը 25 ստիխ, եւ չթողնենք մեր իրար հետ ժողովելը ինչպես նոմանց մոտ սովորություն կա, սա շատ կարեւոր է, գիտեք, Աստված պատվիրում է մի կարևոր բան, հարցը գիտեք ինչու՞ն է, մենք կարող ենք ասենք, որ Աստված ամենակարող է, եթե մինչև անգամ այսպես իրար հավաքվելով մենք չունենանք շինություն, մենք չունենանք հոգևոր աճ, միթե Աստված չէ կարող, որպեսզի եկեղեցի չեղնելով մենք ամեն մեկս մեր տները գիրք կարդայինք, աղոթքներ անենք ու դրանով շինվենք ու հոգևոր աճեինք, բայց եթե երբ Աստված մի բանը ստեղծեց ու այդ բանի մեջ ինքը ասել, որ դա պետք է այդպես է լինի, հոգևոր մարդը, որն որ ճիշտ հոգևոր է, ճիշտ ապաշխարություն ունի ու հետագայում ճիշտ ապաշխարության պտուղները ներկայացնում, հոգևոր մարդը երբեք չի կարող վիճել ասում է, թե ինչի այսպես, եթե Աստված այսպես ասեց այսպես, ուրեմն ես ամեն ինչ պետք է անեմ, որպեսզի եկեղեցու ծառայությանը գամ, ես համոզված եմ, որ այստեղ շատ վկայություններ կա, որ մարդիկ կա, որոնք որ կարող են վկայել, որ տասնյակ տարիներ նրանք եկեղեցի են գալու, շատ անգամ սատանան ուզեցել է խափանել նրանց գալը, բայց չի կարող ասել, ինչի անի, գիտեք, որովհետև մարդու մեջ ցանկություն է, տիրոջ կամքը կատարելը ու մարդու մեջ հաղորդակցվելու հոգևոր աճի համար կարևոր գործողությունները շատ ավելի կարևոր է, քան մնացած ամեն ինչ։ Ես նորից եմ ասում, պարծենալու հարց չկա, որովհետև ես գիտեմ, որ դա ինձանից չէ, Աստվածանից է, 10 տարվա ընթացքում, երբ որ եկեղեցում երեք չկա ու քարոզի չկա, 10 տարվա ընթացքում ոչ մի օր չեղա, ոչ մի կիրանի չեղա, որ ես բացակայի։ Պատկերացեք 10 տարվա ընթացքում մարդ չի հիվանդանում, կամ ինչ-որ մի պրոբլեմը չի ներստեղծում, չի եղել ձեր բան, ինչ մի կարևոր բան կա, որ ես իմ մեջ տեսել եմ, ես ուզեցել եմ ծառայել Աստծուն, ուզեցել եմ ներկայել, եմ ուզեցել եմ, որպեսզի այս գործողություններով իմ հոգին շինեմ ու դա ստացվել է, դա ստացվել է, որ Աստված
վերևից նայում է ամեն մեկիս ցանկությունները ու ըստ մեր ցանկությունների տալիս է։ Եթե կոմեջ կա սիրելի քույր եղբայր ցանկություն հոգևոր շինության, ցանկություն հոգևոր աճին, ես համոզված եմ, որ ամեն խախտումները վերացնում եւ դու ոչ մի անգամ չես կարողանա բացակայել։ Իսկ եթե կոմեջ չկա ցանկություն, կոմեջ միայն կա կգամ կգամ չեմ գա չեմ գա այսպես միջակա, համոզված եմ, որ այդ դեպքում դու շատ շուտ շուտ կարող ես բացակայել եկեղեցու ծառայությունից ու դա քեզ ոչ մի խնդրեմ չի ստեղծի։ Մտածեն դրա մասին, դեր գիտեք ինչի եմ այս բանը ասում։ Այսօր Աստված ևս մեկ անգամ է մեզ հնարավորություն տալու, որպեսզի մենք մի փոքր մտածենք մեր կյանքի մասին։ Նայենք մեր կյանքի անցյալի ու ներկայի, ապագան մեզ համար հակ է։ Մենք չգիտենք ինչ կարող է պատահել, ինչքան կապրենք, ինչպիսի կյանքով պետք է լինի, ինչ ձևի խնդիրներ կամ ուրախություններ պետք է ունենանք, բայց անցյալն ու ներկան մեզ համար հայտնի է։ Ու մեր անցյալը նայելու ու ներկային մեր համատությունները պետք է լինի, ինչքանով են մեր ապաշխարության արժանի պատողներ դերով։ Երրորդը, նույնպես ոչ պակաս կարևորը, երբ որ մարդը շարունակում է ապրել, ոգևոր կոչվելով շարունակում է ապրել աշխարհային գնահատականներով, ցելնստիմ միրը սիրո, աշխարհային գնահատականներով, իր համար աշխարհը, օղը, գործը, ընտանիքը, ամեն ինչը ավելի բարձր կասնի Աստված։ Սա կա շատ կա, գիտեք ծառով շատին։ Ես իմ սա չեմ ասում ինձանից բան հնարելով կամ թե չէ ենթադրելով։ Ես գիտեմ, որ այդպիսի բաներ շատ կան մարդկանց մեջը, կարող է մտայի մեր եկեղեցու մեջ շատ է մեն ծառով շատին, բայց մի բան պետք է գիտենան, ով ինչ կյանքով է ապրում, ինչպիսին է ապրում ինձանից դուրս, դա ինձ շատ, ոնց ասում են, չպետք է այնքան ուժեղ ազդեցություն տա ինչքան իմ կյանքը, առանձնապես իմ կյանքը, որ ես ինչ վիճակի մեջ եմ գտնվում, որ ես ինչ վիճակի մեջ եմ գտնվում ու իմ կյանքը ինչպիսին է, որպեսզի ես կարողանամ հասկանամ ինչ կարող է իմ կյանքի մեջ ապաշխարության արժանի պատողները։ Նորից եմ խնդրում ուշադիր լինել, այսօր դուք ինչ գնահատականներով եք ապրում, երկնքի թե երկրի գնահատականներով։ Եթե դուք երկրի գնահատականներով եք ապրում, ձեր կյանքի մեջ ապաշխարության արժանի պատողները դեռ չի եղել և ցավոք ստիպ դուք չեք կարող պարծենալ ինչ-որ մի բանի պատճառով։ Չորրորդը, այս ամենամեծ խնդիրներից մեկն է, երբ որ մարդիկ ավելի շատ փափագում են ոգևոր կոչվելով, ավելի շատ փափագում են անհավատների հետ հաղորդակցվել, քան ստեղ հավատացյալների։ Պատճառը ծանծրալի է հավատացյալների հետ հաղորդակցվել։ Մենք շատ անգամ չունեն իմ մտածելու մակարդակը։ Պրոբլեմը գիտեք ինչում է։ Ես ուզում եմ խնդրել, որպեսզի դուք ուշադիր լսեք այդ բանը։ Պրոբլեմը ինչում է, գիտեք։ Պրոբլեմը նրանում է, որ երբ որ մարդը չի կարող լեզու գտնել հավատացյալների հետ ու ինքը կարծում է, որ ինքը միջի ավելի բարձր ինտելեկտուալ զարգացում է, ավելի բարձր է կասնե, մտային զարգացում ավելի բարձր է կասնե դիմացի գտնող քույր եղբայրներին, հոգևոր, նա պետք է մտածի, որ իր ինտելեկտուալ մտային զարգացումը որ ուղղությունով է զարգացված, աշխարհային թե հոգևոր, աշխարհային թե հոգևոր։ Մենք պետք է մի բան հիշեն ու դա շատ կարևոր է սիրելի քույր եղբայրներ, որ ինչքան էլ ուզում ենք մեր մտքերը ունենալ ու մենք կարծենք, որ մենք ճիշտ ենք, Աստծո զգուշությունները մենք չպետք է անտեսենք։ Աստված այսպես է զգուշացնում առաջին Կորինթացոս 15-րդ գլուխ 33 համարը, 1 Կորինթիանց 15 գլուխ 33 համարը, մի խաբվիր, չար ընկերակցությունը ապականում է բարի վարկը, չար ընկերակցությունը ապականում է բարի վարկը։ Գիտեք, երբ որ խոսքը գնում է ապականության մասին, ապականությունը միանգամից չի եղել։ Դուք գիտեք, որ երբ որ մարդը մեռնում է, նրա պետք է ժամանակ, որ նա լրիվ ապականվի, ճիշտ է թե չէ, մարմինը որպեսի պտի ու հող դառնա, տարիներ է պետք։ Հոգևոր մարդու կյանքի մեջ նույնպես միանգամից չի եղել, որ մարդը սկսում է անհավատ մարդկանց հետ հաղորդակցվել ու միանգամից անհավատ է դառնում, չէ, կամաց-կամաց ապականվել նշանակությունը, որ կամաց-կամաց է կատարում այն բանը, որ մարդը ինքը չի զգում, ինչպես է ինքը հոգևորապես մեռնում,
ու ինքը դառնում է անհավատ մեկը։ Ու դա պատճառը դրանում է, որ մենք մտածում ենք այսպես, որ եթե ասված մի բան է ասում, այդ դա իմ համար չի ասում, դա ուրիշների համար է ասում։ Իսկ իմ մոտ այդպես չի, որովհետև ես ինչքան էլ հաղորդակցում եմ անհավատների հետ, հաղորդակցվել նշանակությունը մի քիչ խորը միտք ունի, երբ մենք ոչ թե ուղղակի հետները զրուցում ենք կամ հետները աշխատում ենք կամ ապրում ենք մինչև անգամ իրանց հետ, որովհետև մենք ունենք անհավատ հարազատներ ու մոտիկներ, այլ նրանց հետ մտերմություն անելու հարցը, դրուժի։ Շատ մոտիկությունը, որը կարող է ծավալի հետևակների առաջ բերել, եվ սա ասու խոսքն ասում։ Ու եվ որ մենք ապաշխարած ու նկրտված մարդիկս չենք ընդունում այդ գործողությունը ու շարունակում ենք էլի աշխարհի հետ ընկերակցությունը անել, չարը աշխարհը նշանակում։ Մենք կամաց-կամաց մենքիքներս ապականում ենք։ Ին վերջի 5-րդը, որի վրա ես ուզում եմ առանձնատուկ կանգնել, երբ որ մարդիկ լինելով ապաշխարած և մտրտված հոգս չեն անում տեղական եկեղեցու բարելավման համար։ Հոգս չեն անում տեղական եկեղեցու բարելավման համար։ Ես, եթե ինչքան ուզում եմ ինձ համարել Քրիստոսի մարմինը, տեղական եկեղեցին դա չափանիշ չի, որ ես Քրիստոսի մարմնի մասն եմ, անդամն եմ, ես կարող եմ տեղական եկեղեցու անդամ լինել, բայց Քրիստոսի մարմնի անդամ չլինել։ Բայց տեղական եկեղեցում, ուշադիր լսեցեք, տեղական եկեղեցում Աստված հնարավորություն է տալի, որպեսզի ես բացահայտեմ, ես ճիշտ Քրիստոսի մարմնի անդամն թե չէ։ Տեղական եկեղեցում, մենք հնարավորություն չունենք, գիտեք ինչքան լավ կերները, ճիշտ լինել այսպես աշխարհում, դու գիտեք, որ Քրիստոսի մարմինը, ինչպես ասում են, տիեզերական, սինեսկա, ցերկապրոմետի, ասում խոսքի մեջ տես բան չկա գրված, բայց մարդիկ է տես բան ասել, ընդհանուր այս ամբողջ աշխարհի եկեղեցիների մեջ գտնվող հավատացյալների հավաքույթը, եթե սենց բան է ներող, ամեն իրագի մենք հնարավորություն ունենք այն միտեղ հավաքվենք բոլոր աշխարհի հավատացյալներ, ինչքան լավ է, չէ՞, ճիշտ հավատացյալներ նրանք, որ ճիշտ ծրտացավ են տիրոջ մարմնի շինության համար, եկեղեցու շինության համար, բայց այդ հնարավորությունը չկա, մենք չենք կարող այդ բանը անել մեր ֆիզիկական հնարավորությունների պատճառով, դրա համար Աստված ամեն քաղաքներում և միջև անգամ ամեն գյուղերում, գյուղերում է ստեղծել է տեղական եկեղեցի ու մեզ տվել է, որպեսզի այդ տեղական եկեղեցու մեջ մենք լինենք անդամ և այդ տեղական եկեղեցու համար հոգս առնենք։ Հոգս առնենք, որպեսզի այդ եկեղեցու մեջ կարողանա ամեն ինչ ճիշտ գործել։ Ցավոք սրտի, ոմանք կան եկեղեցու մեջ, որոնց համար եկեղեցու վիճակը այնքան էլ մեծ նշանակություն չի տալի։ Լավ, լավ, վատա, վատա։ Իրեք ոնց որ մի տեսակ ոչ նորմալ վիճակի մեջ գտնվող պահված վիճակով կանգնած սպասում է։ Եկեղեցին ուժեղ կլինի, ես այդ եկեղեցու մեջ եմ։ Եկեղեցին կքանդվի, քիչ կա եկեղեցին, ինչքան ասես եկեղեցին, ուր կուզեմ կգնա։ Բայց երբ որ մարդը ճիշտ ապաշխարած ու ապաշխարության ճիշտ պատուղներ է բերում, նրա մեջ կա այսպիսի գործողություններ։ Պողոս Առաքյալը եկեղեցին համեմատում է մարդկային օրգանիզմի հետ։ Դու գիտեք, չէ՞, առաջին Կորինթացոս 12-րդ գլուխի գլխի մեջ այսպիսի խոսքեր է գրված, որ ինչպես մարմինը մեկ է, բայց ունի շատ անդամներ, այնպես էլ եկեղեցին, ինքը եկեղեցին մեկ է, ունի շատ անդամներ, ուներ բացատրություններ է գնում, ես չեմ ուզում այդ ամեն ինչը կարդալ, բայց ուզում եմ մի տեղ կարդալ, որն առաջին առանձնահատուկ ձևով ներկայացված է այստեղ առաջին Կորինթացոս 12-րդ գլուխ 25 համար, ուշադրություն լսեցեք, Պետրոս Եկեղեցին վինաստ գլավա 25-ի սիրտ, որ այդ ամեն ինչ ես որ Պողոս Առաքյալը բացատրում է, թե ինչքանով նշանակալի է եկեղեցու մեջ ամեն անդամի գործողությունը, այսպես է ասում, որ մարմնի մեջ տարաձայնություն չլինի, մարմնի նշանակում է եկեղեցին, այլ որ անդամները իրար համար, ուշադրություն լսեցեք այս խոսքերը, միևնույն հոգսը ունեն։ Դեր գրված է նույն հոգսով ունենան, ռուսերնում գրված է, ռուսերնում ինչպես է գրված է, ադզինակովը։ Գիտեք, ինչի եմ ես ուզում շեշտել ադզինակովը խոսքը։ Շատ անգամ, երբ որ մինչև անգամ մենք լինելով եկեղեցու անդամներ, շատ մարդիկ այսպիսի վիճակի մեջ են գտնվում, իրանք ուզում են իրանց համար հոգս առնել, բայց իրանք ոչ ոքի համար հոգս չեն ուզում։ Ես իմ ես բանը ասում եմ, որպեսզի ամեն մեկը մտածենք մեր կյանքի մասին,
Այո, լավ է, որ եթե ինձ համար հոգս են անում, որ ես լավ եմ, որ ես եթե պետք է մի դեր ունենամ, եթե պետք է մի ինչ-որ մի բան օգնեմ ինձի, եթե պետք է մի ինձի հոգևոր խրատներ տամ, կամ ուրիշ բան, բայց եթե որ գալիս է իմ անելիքները, ասենք դա դառնա միևնույն, ազնիվ, то есть եթե դուք սպասում եք ինձանից, որ ես ձեզ համար հոգս առեմ, դա չի նշանակում, որ ես պարտավոր եմ ձեզ հոգս առնելու ու դուք չէ. Միևնույն, հարցը նրանում չի, որ դրված ըստ դրված մեր առանց գործողությունների, մեր պաշտոնների ու մեր ծառայությունների, մեր հոգսերը տարբեր են. Ես չեմ կարող ասել, որ իմ հոգսը ու ձեր հոգսը միևնույն է. Իմ հոգսը դուք ճավալի շատ է երկրորդ, բայց երբ որ եկեղեցու մեջ միայն եկեղեցու երեսը կամ եկեղեցու ծառայությունը ծառայությունն է հոգս առնում ու մնացածները հոգս չեն առնում, այդ եկեղեցին ոչ մի անգամ կայուն չի կարող լինել. Սիրելի գոյակներ, սա ապաշխարության արժանի պտուղ չի, երբ որ դու նստած ես ու սպասում ես, կքանդվի թե չէ, կգնա թե չէ, կմնա թե չէ, լավ կերնի թե չէ. Այս ամեն ինչի մեջ, երբ որ մարդը կողքի կառնա սպասում է, սա նորմալ վիճակ չի հավատացյալ մարդու համար. Ամեն մարդ պետք է հոգս տանի, սա գրված է միևնույն հոգս ունենալ իր համար. Տեսնում ես ինչ-որ մի բան պրոբլեմ կա. Գիտեք, հարցը նրանում է, որ այո, ես ոչ մի անգամ իմ ծառայությունը չեմ ուզում ուրիշի վրա գցել. Բայց ես շատ կուզեի, որպեսզի, երբ որ ես ինչ-որ մի ծառայություն եմ անում, ինձ օգնականներ եմ, ու օգնականները չի լինի 2-3-4 հոգի, այլ լինի ամբողջ եկեղեցի։ Ու այն ժամանակ ինչպես մարմնի մեջ, դու գիտեք, չէ, մարմնը մեկը, բայց մարմնի մեջ ամեն անդամները, տարբեր անդամներ կա։ Ու երբ որ մարդը առողջ է կոչվում, այն դեպքում է առողջ կոչվում, երբ որ բոլոր անդամները ճիշտ ձևով են աշխատում, ճիշտ է, չէ, մարդը կարող է մի անդամը սխալ աշխատի, ու մարդը արդեն վատ առողջ չէ։ Ես հիվանդ եմ, մարդը կարող է պատահի բոլոր անդամները լավ աշխատել մեկ անդամը, ու երբ որ Պողոս Սարաքյանը այս օրինակը բերում է առաջին Կորինթացոս 12:25-ում բերում է, որ միևնույն հոգսը պետք է ունենա, ընդեմ մի հատ հետաքրքիր օրինակ է բերում, հետաքրքիր օրինակ, որ 26-րդ համարում գրված է, ու շատին լսեցիք ինչ ասում նա, դե սկզբից կարծեմ 25-ը, որ հետո 26-ը շարունակություն ունի, որ նարում է տարաձայնություն չլինի, այլ որ անդամները իրար համար նույն հոգսը ունենան. Եվ եթե մեկ անդամ ցավում է, ուշադիր լսեցեք, այստեղ արմատությունները ինչ ինձև է, եվ եթե մեկ անդամը ցավում է, նրա հետ ցավում են և մյուս անդամները, տեսնում եմ ինչ-որ մեկը պրոբլեմ ունի, ես որպես այս եկեղեցու անդամ, ես չեմ կարող այդ մարդու պրոբլեմների հանդեպ անդարբերել ուղղել, ես խոր չեմ, ինքն է ոնց որ ուզում է դուրս գալ, ես պետք է ցավամ նրա համար, դեռ հիշում եք մի ասում, ուրախացողների հետ ուրախացել, լացելների հետ լացել, երբ որ մարդը տեսնում է պրոբլեմ կա, գիտեք, մարմնի մեջ մի հատ այսպեսի առանձնահատուկ հատկություն կա, որ այսօրվա քիմիական ազդեցության պատճառով շատ թուլացած է, դուք գիտեք, չէ, դիմադրողականությունը, իմունիտետ, մարդը կա, ինչ է նշանակում իմունիտետ, մարդու մարմնի մեջ կան հատուկ գնդիկներ, ոչ որ էլեմենտներ չասնից եք, որոնք որ ոնց որ սկորի պոմեշը, շտապ օգնություն, եթե ինչ-որ մի տեղ մարդու մարմնի մեջ վնասվում է կամ հիվանդանում է, այդ չաստիցեքը լրիվ գնում են այնտեղ ու սկսում են կառուցել այդ հիվանդության դեմ. Այսօր ցավոք սրտին այս քիմիական ազդեցությունների պատճառով մարդու դիմադրողականությունը ընկած է և մարդը առանց ձևի չի կարող կառուցել այդ պրոբլեմների դեմ, առաջներ չկա, առաջ կան դեղեր չկա, մարդը կտրում է միանգամից լավանում է, ես չգիտեմ, առաջ ինչքան գիտեմ ատամը հանելու համար մարդիկ պետք չէ հատուկ ասեղները խփելու, մարդը կարողանա դիմանալ ատամը հանելու, կամ ինչ-որ օպերացիա են անում, միայն սպիրտային բան են խմում ու դրանով օպերացիա են անում, մարդը դիմանում է, այսօր այդքան հնարավորություն չկա մարդու դիմադրողականության համար, եկեղեցու նույն ձևի վիճակի մեջ է, սիրելի գուրեխներ, եթե դու ճիշտ ապաշխարած մարդ ես, դու երբեք չես կարողանա անտարբեր լինել եկեղեցու որևէ մի անդամի պրոբլեմի, թե հոգևոր, թե ֆիզիկական պրոբլեմի համար։ Եբրայեցոց ներողություն, ես մինչև ինչն է պետք մեզ, ինչ է պետք մեզ, առաջինը, որ մենք հոգս տանենք
եկեղեցու համար միևնույն հոգսորի համար։ Իմ երբ որ սա ասեմ, մի քիչ ուզում եմ զգուշեմ այդ ասած խոսքերի վրա, որպեսզի ոչ մեկ ուրիշ ձեռք չմտածի։ Օգնեմ եկեղեցու ծառայողներին, որպեսզի նրանք կարողանան եկեղեցու հոգևոր վիճակի համար հոգս անել։ Օգնեմ եկեղեցու ծառայողներին, որպեսզի նրանք կարողանան եկեղեցու հոգևորի համար ճիշտ հոգս անել, ու այդ հոգսը կարողանա հաջողություն պսակվի։ Եբրայեցուց 13-րդ գլուխ 17 համարում այսպեսի խոսքեր է գրված։ Առաջին, ինչ պետք է մենք անենք։ Եբրայեցի 13-րդ գլուխ 17-րդ ստիխ։ Ականջ դրեք ձեր առաջնորդներին և հնազանդեցեք։ Այստեղ եմ ուզում մի քիչ զգուշանալ խոսք ասել, որովհետև երբ որ մենք խոսում ենք հնազանդության մասին, մենք չենք խոսում հնազանդվել ինչպես Աստծու, կամ թե չէ ամեն ինչի մեջ հնազանդվել։ Մենք խոսում ենք հոգևոր ասպարեզի մեջ, ու այստեղ տեսեք ինչ էր ասում։ Ականջ դրեք ձեր առաջնորդներին և հնազանդեցեք, որ նրանք հսկում են ձեր հոգիների համար, որպես թե հաշիվ պիտի տան, որ ուրախությունով անեն այն, և ոչ թե առաջերով, որ դա ձեզ հոգուտ չէ։ Շատ անգամ, ցավոք սրտին, հոգևոր առաջնորդներին, որոնք որ Աստված դրել է, եկեղեցու անդամները ավելի խանգարում են լինում, քան թե օգնում, հասկանալով կամ չհասկանալով։ Գիտեք, երբ որ մարդը տեսնում է, այդ դուք ու աչքով տեսնում ես, որ եկեղեցու առաջնորդները ճիշտ են, որ հոգս են անում եկեղեցու բարելավման համար, ճիշտ են, որ նրա մեջ փափանք կա, որպեսզի եկեղեցին ավելի լավանա։ Ամեն անգամ չէ, գիտեք, կան մոմենտներ, երբ որ մենք տեսնում ենք, որ մենք Պետրոս Հարակյանի թուղթը կարդում ենք, որ ասում է, ոմանք կան որոնք, որ իրենք շահի իրենց պարկի առել են։ Դա շատ երևացող բան է, երբ որ եկեղեցու առաջնորդները փողասեր կամ պարասեր են։ Բայց երբ որ դուք գնում ես եկեղեցու առաջնորդները, ոնց որ ասում են, ամեն ինչ անում են, որպեսզի գործ արվեն ու այդ եկեղեցու մեջ, կարող է պատահի ամեն անգամ չի, որ հաջողություն է ասում։ Մենք մարդ ենք, մենք շատ անգամ սխալվել կարող ենք, մենք շատ անգամ սայծակել կարող ենք, մենք շատ անգամ սխալ արտահայտություններ կարող ենք անել, սխալ գործեր անել։ Ու եկեղեցին, գիտեք ինչն է եկեղեցու ամենակարևոր վիճակը, որ ոչ թե ամեն սխալի վրա մարդը թափտալ, այ տեսա, այդ ինչ արեց, այլ օգնել, իրար հետ միասին օգնել, որպեսզի այդ սխալը դրստվի ու ճիշտ վիճակի մեջ գնա։ Դա շատ ուշուշ է լինում, ամեն անգամ չի լինում, բայց շատ անգամ, որ ճիշտ է լինում, շատ անգամ սխալ վիճակի մեջ է լինում, ու ես այնը, որ խոսում եմ, սա ես խոսում եմ որպես ստատիստիկա, սա ինձանից հնարած բան չի, մարդիկ հատուկ եկեղեցիներ մարդեք է, ու հարց են տվել, ու քննել են, ու եկել են այն եզրակացության, ու շատ էր լսեցել, որ եկեղեցու միայն 20-ից 30%-ը հոգս է անում եկեղեցու շինության համար, մնացածները բոլորը բողոքողներ, տրտնջողներ ու հակառակորդներ։ Եվ ասում, սա հնարած բան չի, մարդիկ կան հատուկ ման են գալի եկեղեցիներով ու քննում են եկեղեցու վիճակը, ու եկել են այն եզրակացությանը, եկեղեցու միայն 20-30%-ն է, որոնք որ ճանասեր են եկեղեցու համար, մնացածները բողոքող են, մենակ սպասում են, ինչ որ մեկը սխալում են, մենակ սպասում են, ինչ որ մեկը, ինչ որ մեկ չանի, ինչ դրության մեջ կկեցի։ Հիմի ուզում եմ հասկալ, մեզանի դիրակաչերով, որ տոկոսի մեջ է գտնում, 20-30%-ի մեջ թե մյուսների մեջ է։ Շատ անգամ, մարդը ինքը չի քննում իրան, ու չի հասկանում, ինքը ոչ թե եկեղեցու օգտակար մարմին է կամ ներողություն անդամ է, այլ եկեղեցու խանգարող անդամ է։ Եթե ես գիտեմ, որ այսօր ես եկեղեցուն խանգարող եմ, ինչ է պետք ինձ անել, որ ես դադարեմ խանգարելու, ես հասկանում, որ խանգարելու
ու եկեղեցու ծառայությունը խախանելու, ծառայությունը մենակ էս կիրակներյան չեմ ասում, ընդհանրապես եկեղեցու ծառայությունը խախանելու, ես կարող եմ վերջի վերջում մեծ վնասի առաջ կանգնել, մեծ վնասի առաջ կանգնել, ինչքան եմ ուզում ես ընտիր ծառայող եմ եղել, ինչքան եմ ուզում ես ակտիվ եմ եղել եկեղեցում, եթե ես խանգարող եմ, եթե ես չեմ անում այն գործը, ինչը Աստված է անում, վերջի վերջով ես կհանձեմ այն պատողները, որը գրված է այսպես, մարմնի մեջ հնձող, ապականություն է հնձող, ես մարդը, որը իր կյանքի մեջ իր եսի, եսից բացի ոչինչ չի տեսնում։ Նորից եմ կապնում Եբրայեցոս 13-րդ գլխի 17 համարը, որպեսի մեզանից յուրաքանչյուրը կարողանա մտածել դրա մասին։ Ականջ դրեք ձեր առաջնորդներին և հնդազանդեցեք։ Այո, դժվար է, երբ որ մարդը մարդուն հնդազանդում է, մարդը մեղքի մեջ ունելուց հետո, եթե մի այսպեսի հատկություն է առաջ հյուրը իր համար ստեղծել, որն որ կոչում է եսասիրություն, էգոիզմ, լսել եք, չէ, եսասիրություն, որ ինքը առաջի հետին իր համար սիրում հետո, եթե պետք է մյուսներին, ու այդ եսասիրությունը մարդու մեջ բերում է մի շարք պրոբլեմներ, Տրապայլ Աստված ասում է հերո կացեք եսասիրությունից, մի շարք պրոբլեմներ, առաջինը, որ ինքը չի ուզում հնազանդվել, ինչի պետք է հնազանդվել, նայել է մարդ, ես էլ եմ մարդ, ինչի պետք է ես նրան հնազանդվել, ինչի ինքը պետք է ինձ չհնազանդվի, այս պրոբլեմը, որը շատ անգամ լինում է մարդկանց մեջ, իհարկե, երեմ ասում, ես ինչ եմ ասում, ես ունեմ զգուշ լինել, որովհետև ես էլ այսօր եկեղեցու երեց եմ կոչում, ու սա իմ մասին է գրված, որ ինձ պետք է դուք հնազանդվեք, ու ես չեմ ուզում, որպեսզի դուք մտածեք, որ սա ես ասում եմ, որպեսզի դուք ճիշտ է, որ ըստ Աստուծո խոսքի հնազանդվեք, ինչ էլ որ ես ասում եմ, որ սխալը պետք չի հնազանդվել, ինչ էլ Աստուծո խոսքի համար պետք է հնազանդվել, նայեք ինչ ասում, ականջ դրեք ձեր առաջնորդներին և հնազանդեցեք, որ նրանք հսկում են ձեր հոգիները, տոյս եթե ես այսօր ցույց եմ տալիս ու դուք տեսնում եք, որ ես ուզում եմ, որպեսի ձեզանից ոչ մեկը չկորչի, ամեն ձևով ուզում եմ, որպեսի որևէ մեկը հոգևոր չընկնի, այլ ամեն ձևով ուզում եմ, որպեսի ամեն մեկս բարձր մակարդակի լինեք, դա նշանակում է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ օգնական լինեն այն մարդկանց, ովքեր այդ ծառայության մեջ են դրված։ Երկրորդ կարևոր բանը, որ եկեղեցու առաջնորդների մասին պետք է լինել, դա աղոթք անելն է։ Պողոս Առաքյալը այսպես է ասում, առաջի ներկայացում Եբրայեցոց 13-րդ գլուխ 18 համարում, աղոթք անենք մեզ համար, որովհետև համոզված ենք, որ բարի խշնտանք ունենք կամենալով ամեն բանի մեջ բարվով վարվել, աղոթք անենք մեզ համար։ Մենք գիտենք, որ աղոթքը շատ մեծ նշանակություն ունի մարդու կյանքի մեջ, ու առանձնապես երբ որ մենք խոսում ենք եկեղեցու առաջնորդների մասին, ինչի պետք է աղոթք անենք եկեղեցու առաջնորդների մասին, եկեղեցու առաջնորդները մարդիկ են, նրանք կարող են սխալվել, նրանք կարող են շեղվել, նրանք կարող են շեղվել, ու սա շատ նշանակություն ունի մեր աղոթքների մեջ, ամեն օրվա աղոթքների մեջ մենք միշտ ներկա լինենք, մենք միշտ ներկա լինենք, որտեղ մեզ համար աղոթք անել, խնդրեք Աստվածանից, որ ով Աստված, իմաստություն տու, հոգևոր իմաստություն տու, որպեսզի ինչպես Հակոբոս Առաքյալը ասում է, հոգևոր իմաստության մեջ նախ եւ առաջ լինի սրբություն, մաքրություն, չիստատա, որպեսզի այն մարդի ներքին մաքրությունը չկործանեն, որպեսզի չարի տեղ չէ, տեղ չտա, որպեսզի կարողանա իրենց նպատակների մեջ մաքուր լինել, իրենց նպատակների մեջ մաքուր լինել, կարող են սխալվել, բայց մաքուր լինել, ու այդ մաքրությունը մարդու կարող է դրստել, աղոթք անենք մեզ համար, խնդրեք Աստվածանից, անում եք, թե չէ ես չգիտեմ, ես համոզված եմ, որ աղոթք եք անում, շատերը աղոթք են անում, որովհետև ես գիտեմ մի բան, որ եթե աղոթքը չլիներ, մենք չենք կարողանա այս եկեղեցին այսքան տարի պայել, չենք կարողանա, որովհետև մենք մարդ ենք, ունենք ոչ թե մի քանի տարիներ, այլ մի օր էլ չենք կարողանա, որովհետև եկեղեցին պահողը Աստված է, բայց Աստված այսպես է դրել, որ ինքը անտեսանելի լինելով տեսանելի մարդու, տկար մարդու միջոցով կառավարի եկեղեցու, և մարդիկ
սիրելի քույրերը։ Մարդիկ, որոնք որ այդ երևույթը անտամ են ոչվում, ամեն մեկը պետք է ջանք անի, որպեսզի օգտակար լինի, օգնական լինի։ Չկա այսօր, գիտեք, աշխարհի մեջ, աշխարհային հավատքի մեջ կան ծառայողներ ու կան հաճախորդներ, դու գիտեք, չէ, ես ուժիծ եմ, ես պրիխաժան եմ, ճշմարիտ եկեղեցիների մեջ այդպեսին չկա։ Ես ուզում եմ ձեզ ներկայացնել մի հատ կարևոր տեղ, որպեսզի ամեն մեկս կարողանանք մտածել դրա մասին։ Հինգշաբթիրը մենք դրա մասին շատ երկար խոսացինք, բայց հինգշաբթիրը ցարոքսոթին բոլորը չէին այստեղ, ու դրա համար առաջին Պետրոս երկրորդ գլուխ 9-10 համարները, ու շատ երկար լսեցեք, Պերովայ Պետրա, Տարայ Գովա, 9-10 ստիխի։ Բայց դուք ասելով, սա նրանք իմ Համլետի, Միշայի, Արտյոմի և մյուս հոգերով կար ծառայողներ, նրանց մասին չի խոսում։ Ծառայողները պետք է ամենքը լինեն, բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քաղաքացիություն, սուրբ ազգ, սեփական ժողով, որ քարոզեք նրա ալակենությունները, որ ձեզ համարից կանչեցի ժամանակ լույսի մեջ, որ դուք ժամանակով ժողովուրդ չեք, բայց հիմա ժողովուրդ եք։ Ժամանակով լոգորման չէին, բայց հիմա լոգորմանները։ Ոնց եք կարծում, սա ում ա դիմում ասում Պետրոս Առաքյալը, ասում օգտվեց վրա։ Միայն եկեղեցու ծառայողների, թե բոլորի, ոգերով եկեղեցու անդամին ոչ։ Եթե մենք բոլորս ենք, ընտիր ազգ ենք, եթե մենք բոլորս ենք, թագավորական քաղաքացիություն, եթե մենք բոլորս ենք, սուրբ ազգ ենք, ուրեմն, ինչ պետք է անենք, բոլորս միասին պետք է ծառայենք, ծառայենք տիրոջ փառքի համար, ծառայենք, որպեսզի տիրոջ եկեղեցին հաստատ մնա, ծառայենք, որպեսզի այն մարդիկ, ովքեր տիրոջ եկեղեցուց դուրս են, կարողանան գան եկեղեցին ու կարողանան տեսնել այդ եկեղեցու մեջ այն մաքրությունը, որի դեպքում նրանք գալը կա, գնալը չի ելնում, գալը եկեղենի, գնալը չի ելնում, որովհետև ինչքան է ուզման մարդը իր մեջ կեղծատություն ունենա, մարդու մեջ դրված է այդ բանը, որ ինքը ունի մաքրության պատվարը, ինքը ունի մաքրության պատվարը, ու շատ անգամ այդպիսի բան լինում է, դերը բոլորը սարշում, թող մեզ ավելի հաստատի, որ մեր կյանքի մեջ այն ինչերը ապաշխարության արժանի պտուղները միշտ արգար են երևան, ու մեր կարողանանք համոզված լինել, մի անգամ մի հավատացյալ այսպեսի խոսք ասեց, հավանում եմ այդ խոսքով միշտ իմ մեջ պահել եմ, որ հավատացյալը ոչ մի անգամ չպետք է ցույց տա ինքը հավատացյալը, հավատացյալը պետք է ապրի հավատացյալի կյանքով, ու այն ժամանակ նրա կյանքը գերեվող ինքը ճիշտ հավատացյալը թե չէ, իսկ նա ով ցույց է տալի, որ ինքը հավատացյալ է, ինքը կեղծավոր մեկն է, որը չունի ինչ-որ մի բան, բայց ուզում է ունենալ ու այդ ունենալը ցույց տա։ Աստված Եվրոպայի մեջ բոլոր կեղծավորությունը ու տա, որ մենք մեր կյանքի մեջ միշտ ապաշխարության արժանի պատրոնները անենք, ամեն, եկեք բոլորս ոտքի կանգնենք։